Պարզապես Նիկոլ Փաշինյանը նշել էր, որ իր մոտ տպավորություն է ստեղծում, որ խաղաղության պայմանագրի հետ կապված Ադրբեջանը փորձում է այնպիսի փաստաթուղթ ձեռք բերել, որ կլեգիտիմացնի իր հետագա գործունեությունը, եւ նա առաջարկով էր հետագա ռազմական գործողությունները, եւ նա առաջարկով էր հանդես եկել, որ սպառազինության հետ կապված վերահսկողություն իրականացվի երկուստեք Հայաստանը Ադրբեջանին, Ադրբեջանը Հայաստանին, այս առումով ինչ մեխանիզմներ են մշակվել, արդյոք այս առաջարկը ուղարկվել է Ադրբեջան, եւ կասկածներ կան նաեւ, որ Ադրբեջանը պնդում է, որ խաղաղության պայմանագրում Հայաստանի զինված ուժերի թվականակի հետ կապված թիվ սահմանափակվի, արդյոք նման պահանջ Ադրբեջանի կողմից նշվում է, թե ոչ։ Եվ ձեր թույլտվությամբ երկրորդ հարցը, կամ պատասխանեք։ Արդեն երկրորդն է, երրորդն է, ոնց որ հնչեց։ Շարունակեմ հաջորդ հարցը։ Բայց վերջ չի, ինչ է։ Այո։ Դուք կրթության պատմաբան եք եւ ակտիվ մասնակցել եք քաղաքական գործընթացներին դեռևս 2000 տարիներից։ Ձեզ հիշում ենք հանուն գիտության զարգացման շարժումից եւ այլն, աշխատել եք Հայաստան ցեղասպանության թանգարան ինստիտուտում։ Դուք ի տարբերություն շատերի շատ լավ հասկանում եք, թե ինչ է կատարվում այսօր Հայաստանում։ Ուզում եմ հարցնել, դուք որպես պատմաբան ինչ գնահատական կտայիք այն ուժին, որի օրոք սպանվել է մեր ազգային երազանքը դեմս Արցախի, որի քաղաքական ղեկավարությունը հրաժարվում է անգամ Արցախ բառը գործածել, որի օրոք հայ առաքելական եկեղեցու եւ իշխանության հակադրությունը հասել է գրեթե ատելության, իսկ որի օրոք իշխանության կողմից, բայց դիսկուրս է ծավալվում Հայաստանի Հանրապետության զինանշանից արած սարի հանելու եւ արքայական դինաստիաների զինանշանների օգտագործման նպատակահարմարության մասին։ Եվ վերջով, որպես պատմաբան իշ գնահատական կտակ այն քաղաքական ուժին, որի օրոք տանուլ է տրվել պատերազմը ու մի քանի մարտեր, բայց այդ ուժն ամենի ճանում է իշխանության մնալու համար։ Նայեք, եթե դուք կարիք ունեք քաղաքական հայտարարություն անելու, ես որևէ խոչընդոտ չէի հարցի եւ նույն ուշադրությամբ կլսեի ձեր քաղաքական հայտարարությունը, նույնիսկ եթե դա ուղեկցվեր պաստառով եւ այլն, այսինքն ես չեմ կարծում ձեր հարցի իմաստն է, դուք որպես պատմական, այսինքն ըստ էության անկեղծ շարգրգություն պատասխան լսելու մեջ, գոնե ես այդպիսի տպավորություն չունեցա եւ ինքս չտեսա այնուամենայնիվ ինչքան որ ինձ հասու են, հա, եւ ինչքան կարող եմ պատասխանել ձեր հարցին սպառազինությունների մասով եւ այլն, կամ պայմանագրում դրույթի մասին, թե Հայաստանի սպառազինությունների սահմանափակման վերաբերելության, հա, վերաբերող դրույթի մասին։ Ուրեմն այդպիսի բան չկա պայմանագրում, այդպիսի բան չի քննարկվում, այդպիսի բան չի քննարկվել, հա։ Ես ուղղակի օրեցօր նորանոր դավադրաբանական բաներ եմ լսում խաղության պայմանագրի տեքստի մասին, կարծում եմ ձեր գործընկերներից ոմանք հնարություն ունեցել են ծանոթանալու քննարկվող տեքստին, նախագծին, եւ առնվազն դուք պետք է որ ազգային ժողովում ձեր գործընկերներից ոմանք եւ կարող էիք ցանկության դեպքում իրենցից էլ հավաստել, ինչեւե մտահոգությունը հնչեց, ես հերքեցի այդպիսի դրույթի արկայությունը, համարենք հարցը սպառված, անցնենք առաջ, հա։ Եվ այնուամենայնիվ մենք բարձրաձայն հրապարակավ գունը լսում ենք մտահոգություն։ Իթիվս այլ, այսինքն եւ Հայաստանի Հանրապետությունն ունի բազմաթիվ մտահոգություններ, եւ Ադրբեջանից ենք լսում մտահոգություններ, սրանք առաջին հերթին իհարկե տարածքային ամբողջականության են վերաբերում։ Մի կողմից Ադրբեջանն ասում, ըստ իստեղության երաշխիքների կարիք ունեն, որ մենք չենք հասկացի տակ դնում այս տարածքային ամբողջականություն, ակնհայտորեն եւ վստահաբար մենք ունենք երաշխիքների կարիք, որովհետև մենք նաև տեսնում ենք խաղաղության պայմանագրի այդ առաջարկների փոխանակման ընթացքում, որ Ադրբեջանը փորձանում անորոշություններ թողել այս դրույթների շուրջ, եւ սա մեր մտահոգությունների տեղիք է տալի, եւ մենք էլ ունենք երաշխիքների կարիք, եւ ահա այս հարցերի շարքում նաև մտահոգություններ հնչում սպառազինությունների հետ կապված։ Նորից եմ ասում, սա որևէ կերպ արտացոլված չի պայմանագրի տեքստում, հա, քննարկվում։ Ուրեմն, որպես վստահության ամրապնդման հավելյալ միջոց, որպես տարածաշրջանում անվտանգության ու կայունության ամրապնդման գործուն ռեալ շոշափելի քայլ, մենք առաջարկել ենք օրինակ սահմանել որևէ սպառազինությունների վերահսկման մեխանիզմ, այդպիսի մեխանիզմներ բազմաթիվ են, կան միջազգային նույնիսկ համապատասխան կառույցներ, կարող են մտածել նորերի մասին, հա, միջազգային որևէ ներգրավմամբ, միմյանց հավաստիացնելու, որ այդ սպառազինությունները
չափի մեջ են, չեն օգտագործվում միմյանց դեմ եւ այլն եւ այլն, այլ բոլոր այն ամենը ինչ որ կարող ենք հասկանալ սպառազինություն են վերահսկում թեմայի տակ։ Սրա մասին մենք արձագանք դեռ չենք լսել ադրբեջանական կողմից, բայց սա մեր միակ նախաձեռնությունը չի։ Մենք հիշում ենք, մենք հանդես ենք եկել օրինակ գլխավոր շտաբի, ԽՍՀՄ գլխավոր շտաբի քարտեզով սահմանված սահմանից զորքերի հայելային հետ քաշման առաջարկով, կրկին մենք կարծում ենք, որ եթե սահմանագիծը եւ դրա շուրջ որոշակի տարածք ապառազմականացվի, այսինքն այդտեղ զինվորներ չլինեն, լինեն օրինակ, ասենք սահմանապահներ, որոնց եւ հանդերձանքն ուրիշ եւ զենքերը եւ այսինքն գործելու մեթոդներն են, հա, ուրիշ սահմանված փաստաթղթերով, ապա դրանից անվտանգության աստիճանը սահմանին միայն ավելանա։ Եվ սա եւ այլ եւ այլ, այսինքն մենք մշտապես հանդես ենք գալիս նախաձեռնություններով, որոնք կոգնեն ավելացնել անվտանգության եւ կայունության մակարդակը սահմանագծին։ Հիմա սա դրանցից մեկն է, կոնկրետ այս մեկով մենք պատասխան դեռ չենք լսել։ Այսքան թերևս։ Ես հիմա գիտեք ցնկամ։ Ոնց սպառել ենք։ Միանշակ սպառել ենք եւ ես իհարկե չեմ պատրաստվում այդպես լիրիկական պատասխան տալ ձեր կներեք լիրիկական եւ ակնհայտորեն քաղաքական ներքաղաքական հարցին, բայց ես նաև հիմա եթե սկսեմ պատասխանել, պիտի սկսեմ նրանից, թե ինչպեսի գնահատական, օրինակ ես որպես պատմաբան կարող եի տալ նրանց, ովքեր մեր դարավոր երազանք ունենալ անկեղծ պետականություն վերցրեցին եւ թաղեցին կոռուպցիայի եւ ինքնիշխանության ցածր մակարդակի եւ կոնֆլիկտի եւ հազար ու մի այլ բաների ճահճում, հա, որոնք ի վերջո եւ կեղծ բանակցությունների ճահճում եւ ժողովրդին ճշմարտությունը բանակցությունի մասին չներկայացնելու ճահճում եւ այլն եւ այլն եւ այլ բաներ, որոնք ի վերջո հանգեցրեցին նրան, ինչ մենք այսօր ունենք։ Բայց ես կարծում եմ, որ այսօր իմ որպես արտաքին գործերի նախարարի 2023 թվականի ամփոփիչ հաշվետվության նվիրված մամուլի ասելիս էր, այնպես որ այդ մասին հաջորդ դասին շնորհակալություն։